Այս դիմակների տակ քողարկված աղջիկները հետախույզ դիպուկահարներ են։ Բարդ ու խորհրդավոր այս մասնագիտությունն ընդրաց հերոսուհիների գործողությունները նույնքան խորհրդավոր են ու խիստ գաղտնի, քայլերը հաշվարկված, սխալվելու հավանականությունը բացառված։ Ամեն անգամ մարտական գործողությունների մեկնելու ժամանակ մեծ պատասխանատվություն է, ամեն անգամ մի ուրիշ զգացողություն է, մի ուրիշ ավելի պարտավորվածություն, պարտականություն հայրենիքիդ հանդեպ, որ եթե ինչ-որ բան քեզ վստահել են, ուրեմն սպասում են այդ ակնկալիքին, ու ամեն ինչ անում ենք, որ ոչ մի տիպի հիասթափություն չպատճառենք եւ մեր վերադասությանը, եւ մեր հայրենակիցներին, եւ մեր երկրին։ Եթե ընդունում ես զինված ուժերում, դու պետք է գիտակցես ուր ես գալիս ու ունենալ հատուկ նշանակության բրիգադ։ Իմ համար դժվարություն դեռևս չի եղել, թե զենքը, թե ասենք մեր ուսապարկերը ծանր, ինձ համար խնդիր չեն առաջացրել երբեք ու չեն էլ առաջացնի։ Ցանկացած ժամի, ցանկացած մարտական խնդրի կատարում եւ միայն հաջող ելքով այս կարգախոսով առաջնորդվելն ու ամենաանհավանական պայմաններում դիպուկ 1 կրակոցով կենթանի թիրախը խոցելը հատուկ նշանակության զորքերում ծառայության անցնելու առաջին կարևոր ու պարտադիր պայմանն է։ Դիպուկահարի եւ հատուկ նշանակության բրիգադի համար չկա ոչ մի արգել, չկա ոչ մի անհնարին, չկա դատես մի բան, որ հատուկ նշանակության բրիգադը կարա ասի, որ մեր ուժերից վեր է։ Չնայած երիտասարդ տարիքին հետախույզ դիպուկահարուին ոլորտի լավագույններից է, իր կամքի ուժով, խիստ զգուշավորությամբ ու բարձր պատրաստվածությամբ բազմիցս է աչքի ընկել։ Դժվարություններից խոսել չի սիրում եւ իր օրինակով ու գործնականում է փորձում ապացուցել։ Հատուկ նշանակության զորքերում ծառայող աղջիկները տղաներից ոչ պակաս ֆիզիկապես ու հոգեբանորեն պատրաստ են հաղթահարելու ցանկացած փորձություն։ Կարամ օրինակ բերեմ եւ բարձրաձայն եմ դրա մասին։ Մեր հատուկ նշանակության բրիգադը մեր դիպուկահարուների եւ դիպուկահարների ուղեկցությամբ անցել ենք մոտ 350 կիլոմետր ոտքով մի քանի օրվա ընթացքում եւ հաղթահարել ենք մենք առանց որևէ խնդրի։ Երկու հերոսուհիների դեպքում էլ հետախույզ դիպուկահար դառնալու ցանկությունը ընտանիքներում ոչ միանշանակ է ընդունվել, թեև հարազատները դեմ էին, սակայն աղջիկներն իրենց որոշումն այդպես էլ չփոխեցին, ավելին իրենց արժեք նպատակ են դրել՝ լինել լավագույնը ու հասնել մասնագիտական նոր բարձունքների։ Երբեք չեմ զղջացել այն ինչը, որ ընտրել եմ, իմ մասնագիտությունը, ծառայությունը, ու երբեք էլ չեմ զղջա, քանի որ ես սիրում եմ ու գնալով ավելի եմ ուզում խորացնել մասնագիտությանս առումով եմ ասում։ Ես ինքս շատ հպարտ եմ, որ ես ծառայում եմ, ես շատ եմ սիրում ծառայությունը։ Աղջիկների ծառայությունը սկսվում է վաղարավոտյան ֆիզիկական վարժություններով ու մասնագիտական պարապմունքներով, սակայն ծառայությունից դուրս ու առանց համազգեստի նրանք այնպիսին են, ինչպիսին իրենց հասակակիցները, նույնպիսի նախասիրություններով, բայց երբեք չբացահայտելով իրենց բարդ ու գաղտնի առաքելությունը։ Առօրյա կյանքում ոնց որ մյուս աղջիկները, ես էլ եմ սիրում հարդարվել, գեղեցկանալ, գեղեցկության սրահներ գնալ, բայց երբ որ գալիս է իմ ծառայության ժամը, լիարժեք անցնում եմ խնդիր կատարելուն։ Ու նույնիսկ իմ ընկերուհիներից շատ մարդիկ չգիտեն, որ ես ծառայում եմ այստեղ, ինչ նպատակով եմ ծառայում։ Ծառայության բնույթով պայմանավորված օրերով, երբեմն նաև ամիսներով ընտանիքից հեռու գտնվող մեր հերոսուհիները իրենց խոսքը եզրափակում են շնորհավորանքով։ Գարնանային մեկամսյակի խորհրդին համահունչ։ Ամեն առաջին ուզում եմ շնորհավորեմ իմ մամայիս միամսյակը, մամ ջան, շնորհավորում եմ քո միամսյակը ու բոլոր մայրերի, քույրերի, կանանց, աղջիկների, բոլորին շնորհավորում եմ, բոլորի միամսյակը։ Միշտ լինեք այդքան գեղեցիկ ու ժպտերես։ Հովհաննես Վարաշյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։